Հայր ջան, բարի օր։ Մի երկու օր առաջ գրել էի Շուշի որպես Արցախի մայրաքաղաք Շուշին ազատագրելուց հետո Արցախի մայրաքաղաքը Շուշին նորից դարձնելու, այսինքն իրական մայրաքաղաքը Շուշին եղել է Արցախի մայրաքաղաքը միշտ էլ անհրաժեշտության մասին ես շատ վաղուց եմ այդ մասին խոսացել ինձ անդադ մեղադրում էին ասում էին որ գիտես ինչ կա այդպես բան չի կարելի Ստեփանակերտը մեծ քաղաք բան ես էլ ասում եմ որ ոչ ազատագրելուց անմիջապես հետո պետք է Շուշին վերակոչվեր նորից որպես Արցախի մայրաքաղաք ինչպես որ եղել է եւ Շուշին էլ պետք է պահել այնպես ինչպես որ կպահեն մայրաքաղաքը, որտեղ եթե մայրաքաղաքը ընկավ, ապա երկիրը ընկնում է։ Գիտեք, եթե Մոսկվան գրավեին, առաջարկ եղել էր, չէ, որ Մոսկվայից հեռանար Ստալինը, երբ որ ֆաշիստները հասել էին Մոսկվայի արվարձանները, Ստալինը չգնաց, որտեղ շատ լավ հասկացավ, որ դա կլիներ սովետական միության անկման սկիզբը եւ շատ շուտով սովետական միության վերջը կդառնար։ Հենց այնպես չէ որ մարդիկ ասում էին որ Շուշին ընկավ Արցախը կորցնենք դեռ Շուշին չընկած ապսի 7-ին գիտեք որ Արցախի այդ ժամվա իշխանությունները եւ այլն անվտանգության խորհուրդ թռել են Շուշիից մի մասը եկել են Երևան մեկն է գնացել էր Գանձասար զորով բռնեցին բերեցին մյուս օրը ոչ թե Շուշի Ստեփանակերտից էին դաժե թռել Շուշին դեռ չընկած վերջնական, որտեղ իրանք գիտեին, որ Շուշին հանձնում են, ասեմ ինչի։ Հետագայում հույսով եմ, մենք կլինենք, չենք կլինի, կարևոր չի, հույսով եմ, որ այդ բոլոր այդ սրիկա դավաճան այդ հողատու հերետիկոսի հետ զելքի գնացած եւ իրենց հայրենիքը վաճառած շան տղեկը, շան թուլեքը, իրենց ազգով տակով այդ խարանը կգրվի, իրենց ազգանվան դեմը որ իմանան, որ այս ինչյանները Շուշին ծախած սրիկաների թորներն ու ծորեն։ Ինչ էր պետք Շուշին։ Շուշին պետք է ամբողջ ռազմական այո ղեկավարությունը, ամբողջ Արցախի ղեկավարությունը պետք է լիներ Շուշիում։ Եվ չպետք է նրանց թույլատրվեր Շուշին լքել ոչ մի պայմանում։ Այդ ժամանակ Շուշին չեր ընկնի։ Իսկ քանի որ իրենք տաքուկ Ստեփանակերտում մի քիչ ավելի է ժամանակ համեմատաբար ավելի ապահով Ստեփանակերտում, չգիտեմ, պայմանավորության պատճառով էր այդ ապահով, ինչու չէին խփում ուրեմն կառավարության շենքին եւ այլն, չգիտեմ, բայց ինչևէ ավելի ապահով էին, բայց հետո վախից այդտեղից էլ էին թռել։ Այդ ամեն ինչը փաստացի կա եւ այլն։ Սա մի քանի հարց տվողների, որ ասեմ, որ այո, ես պնդել եմ, ասել եմ եւ հիմա էլ պնդում եմ, իմ ընկերների մեջ էլ կան, որ թե չէ դա ճիշտ չէր եւ այլն, ոչ, ամենաճիշտը դա կլներ, Շուշին այդպես չհանձնելու ամենաճիշտ միջոցը կլիներ Շուշին մայրաքաղաք սարքել, մեծացնել, հզորացնել, շատացնել բնակչությունը, ոչ թե այնտեղ դաչնի տեղ սարքել, ուրեմն լավ տղեկի համար գնան գուլյատելեն, կայֆավատելեն, քեֆերանեն, գան իջնեն Ստեփանակերտ։ Այդ է իմ ասածս, նենց որ քանի որ մի երկու ընկեր նույնպես ման են արել, որ Արշակ ջան ախր տենց չէր լինի, բա Ստեփանակերտը բան։ Ինչ ով ասում որ Ստեփանակերտը թողներ Ստեփանակերտ, ով է Ստեփանակերտին ասում, ու չի ասում Ստեփանակերտը կանդենք։ Ստեփանակերտը թող զարգանար, հզորանար, մեծանար, ոնց որ զարգացավ, հզորացավ, մեծացավ։ Ինչ էր խանգարում Շուշին լինելով, թե չէ, ման, ինչ էին ասում, մեր կուլտուրական մայրաքաղաքն է, հա, մեր մշակույթի մայրաքաղաք, ստից սենտիմենտալ տուֆտա բառեր էիք հորինում դուք ձեզի, ուրեմն համոզում եք, որ ճիշտ բան եք անում։ Այդ է իրականությունը։ Այդ մեկ, այդ հարցը մեկ էլ, հա, նորից շնորհավորում եմ, հա, Happy Hanukkah ասում են, հա, նշեցիք, ուրախացաք, հուսով եմ, որ Սուրբ Ծննդի օրը հայերիս էլ թույլ կտակ այդպես ճոխ նշենք,
թե մենակ Հանուկան եք այդպես ճոխ նշում։ Անունը դրել եք տոնածառի լույս վառել, Հանուկան նշում եք, շատ ճոխ եք նշում, դե ձերն է, ոնց չէ, բայց թույլ կտակ հայերը, քրիստոնյա հայերը կարողա Սուրբ Ծնունդն էլ տենց ճոխ նշեք մի անգամ Հայաստանում, թե մենակ ձեր տոներն եք նշում Հանուկան, շատ ճոխ, 600 միլիոնա ինչքանա ծախսել են, էշշը գնում են դուս են տալի ասում են, հա բայց լավ բան է, հա լավ ասում վատ բան են արել, իրանց տոնն է նշել են, շատ ճոխ են նշել, գումար չեն ափսոսել, Հանուկան նշել են ամենավերջ, ես նայել եմ վիդեով իհարկե, այդպես երևի իսկի Իսրայելում չեն նշում Հանուկան, ոնց որ մեր մոտ նշեցիք։ Դրան ովքեր որ նշեցիք ձեր տոնը շնորհավոր, ես ռասիստ չեմ, ոչ էլ անտիսեմիտ եմ։ Բայց ես նաև հայ եմ եւ ուզում եմ, որ մեր տոներն էլ էլի կարելի է մեր տոները Հայաստանում նույնպես ճոխ նշվի։ Ասենք ոչ թե մեր անկախության օրը sense դժգույն դժբախտ նշենք ինչ առաջ պարատ էինք, հիմա չի թույլատրում, չէ, չի կարելի։ Հա, Սուրբ Ծնունդը ամսի 6-ին տեսնես թույլ կտակ, կարելի է մեր հավատքի ամենակարևոր տոներից մեկն էլ այդպես ճոխ նշենք։ Թե սպասենք դուք գնրադելն եք ձեր երկրերը, մենք հայերով գանք գոնե նորից մեր երկրի իշխանության, նոր կարողանանք մեր տոներն էլ նշել, էլի, ոչ միայն ձերը, նենց էլ մի ուրախացել են, էշ, հետո ասում են նախանձը ինչ են ուզում բան, նախանձ չենք, մենք մեր տոներն ենք ուզում նշենք, Հանուկան մեր տոնը չի, չենք նախանձում, բայց լավ կլինի, որ Հանուկան նշեք ձեր երկրում, ոչ թե մեր երկրում այդպես ճոխ նշենք մեր տոները։